Բարի լույս, սիրելի հերոստատիտող, բարի առավոտը սկսում է իր ամառային ջերմ եթերը։ Իդեպ այսօր ընկերների միջազգային օրն է, այնպես որ լավ առիթ է ընկերներով հավաքվել, ուրախանալու եւ հաճելի հիշողություններով միմյանց հետ կիսվելու համար, իսկ այ մեր տաղավարում այսօր մեկը մյուսից հրաշալի անձանց են հյուրընկալելու՝ թատեր արվեստ, լուսանկարչություն եւ երաժշտություն, այնպես որ մնացեք մեզ հետ։ Այս տարի նշվում է աշխարհահռչակ շանսոնիե Շարլ Ազնավուրի 100 ամյակը մայիսի 22-ին, Ազնավուրի ծննդյան օրը։ Անցկացվել է Ազնավուրի մասին թատերականացված ընթերցանություն, իսկ արդեն մայիսի 24-ին, քանի սիրտս բաբախում է խորագրով գրական երեկո։ Այս պահին մեր տաղավարում է իրականացված միջոցառումների կազմակերպիչ, ռեժիսոր եւ դերասան Հարություն Գալֆայանը։ Բարի առավոտ, Հարություն, ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն հրավերի համար։ Ձեզ եմ շնորհակալ, որ մեր տաղավարում եք, ինչպես եք սկսել ձեր առավոտը։ Շատ լավ, մեկ բաժակ սուրճով։ Շատ լավ, անդրադառնանք գրական երեկոյին, ինչպես գաղափարն առաջացավ գրական երեկո առասարակ անցկացնելու։ Նախ ես մի քանի մոնոներկայացումներ ունեմ արած եւ հետեւաբար ուզում էի փնտրում էի մի պիես, որպեսզի գրքին բեմադրեի եւ հանկարծ գրադարանում գտա Ազնավուրի 3 գրքերը, քանի սիրտս բաբախում է անցած օրեր եւ Ազնավուրի մասին, որոշեցի դրանք հավաքել դրանց միջի մոնոլոգները եւ ստացվեց թատերականացված ընթերցանություն, այնուհետեւ իմացա, որ Ազնավուրի 100 ամյակն է եւ որոշեցի հենց իր ծննդյան օրը, այսպես ասած, անել 3 թատերականացված ընթերցանության եւ նաեւ գրական երեկո Նարեկացիում ամսի 24 ինչպես նշեցիք։ Շատ լավ, թատերականացված ընթերցանություն, Ազնավուրի մասին եւ գրական երեկո, քանի սիրտս բաբախում է խորագրով։ Ինչով են սրանք միմյանցից տարբերվում։ Տարբերվում են միայն վերնագրերով, քանի որ գրքերից ընդամենը երկուսի վերնագիրն են ընտրել Լոֆթը եւ Նարեկացին, բայց ձևաչափը նույնն է, նույն միջոցառումն է, նույն մոնոլոգներն եմ կարդում, այդպես։ Շատ լավ, ինչ է այն ներառել միջոցառումը իրականացված։ Նախ ասեմ, որ մոնոլոգները հավաքել եմ, ինձ համար բաժանել եմ մի 4 մասի։ Առաջին մասում Շարլ Ազնավուրի կարիերայի սկիզբն է եւ մի փոքր կենսագրական տեղեկություններ։ Երկրորդ մասում արդեն եղեռնից մազապուրց եղած եւ Ֆրանսիա գաղթած հայ ընտանիքի պատմությունն է, որը անտարբեր չի կարող թողնել ոչ մի ընթերցողի, կարծում եմ։ Եվ երրորդ մասում արդեն Ազնավուրը ներկայացնում է մեր մասնագիտական նրբությունների մասին, թե արտիստը ինչ դժվարին ճանապարհ է անցնում, ինչև հասնում է ծափերի, եւ վերջում արդեն ֆինալում քեզ համար Հայաստան երգով եւ խոսքերով, բարերով ավարտում եմ մոնոլոգները, նաեւ վերջում ձեզ համար կկարդամ քեզ համար Հայաստանը։ Շատ լավ, ուրեմն սպասենք մեր հետաքրքիր վերջին, այսպես ասած, գրքերը, որոնք ընտրվել են, ինքնակենսագրականներ են Ազնավուրի կողմից, իսկ պոեզիայի հատվածներ եղել են, թե զուտ ինքնակենսագրականից մոնոլոգներ եք ներկայացրել։ Չէ, պոեզիայի հատվածներ եղել են, հենց գրքում այդ 3 գրքում կային պոեզիայից հատվածներ, եւ ես դրանք էլ եմ ներառել մեջը, եւ նաեւ քանի որ եղերնի թեմային անդրադարձանք, այնտեղ Դանիել Վարուժանի «Ձոն» բանաստեղծությունն եմ ավելացրել, Եղեգնյա գրչով «Երկեցի հարսներ», «Քեզի ընծա հեք բանդուխտներ», այդ բանաստեղծությամբ կապել եմ առաջի եւ երկրորդ մասերը իրար, եւ վերջում արդեն «Քեզ համար Հայաստան» բանաստեղծությունն եմ ներառել։ Շատ լավ, գրական երեկոյի կազմակերպումը, անցկացումը նախադեպային էր, թե դրանից առաջ էլի էիք ունեցել նման փորձեր։ Դրանից առաջ ունեցել է 3 մոնոներկայացում, Անուշ Ասլիբեկյանի «Քոմասին» մոնոդրաման, Հովհանես Թեգյոզյանի «Երկենցաղ մարդը» ֆսիխոդրաման, Կարինե Խոդիկյանի «Տրակտակտ հրաժարականի մասին» ծաղրածուն հենց պիեսը մոնոներկայացում, հետո Նարեկացիում պոեզիայի երեկո էի ունեցել եւ Թումանյանի 150-ամյակին նաեւ Թումանյանի հեքիաթներ էի մոնոներկայացում բեմադրել, սա թվով 6-7-րդ աշխատանքն էր, որ կատարել եմ։ Այո, փաստորեն բավականին բովանդակ եւ ընդգրկուն գրական երեկոների կազմակերպմամբ եւ անցկացմամբ եք զբաղվել։ Գիտեմ նաեւ, որ առաջին մասնագիտությամբ դուք նկարիչ եք, այո, նաեւ ձեր այդ գործունեությունից խոսենք։ Սովորել եմ ճարտարապետների տանը քիչ ճարտարապետություն եւ արվեստ ստուդիայում Ալեքսանդր Թամանյանի անվան, այնտեղ ուսանել ենք մանրանկարչություն եւ հենց Նարեկացիում ունեցել եմ մանրանկարչության թեմայով ցուցահանդես, նաեւ համազգային թատրոնի ֆոյեում եմ ունեցել ցուցահանդես անհատական, իսկ ուսանողական տարիներին նաեւ խմբակային ցուցահանդեսներ, եւ հիմա պատրաստում եմ նաեւ թիթեռնիկ փողկապներ, ապսեներ, մանրանկար, այդպես պատվերներ եմ անում եւ ձեզ էլ մի նմուշ բերել եմ թիթեռնիկ փողկապներից ատարով։ Այո, ես հիմա մեր հեռուստադիտողին սիրով կցուցադրեմ։ Իդեպ շատ-շատ գեղեցիկ է, շնորհակալ եմ, զգացված եմ նվերի համար, անվանական
Այսպես պատրաստում եւ վաճառքի համար։ Այո։ Հրաշալի է եւ հրաշալի նվերի գաղափար է կարծում եմ, այնպես որ հեռուստադիտողը կարող է ֆիքսել եւ պատվերներ կատարել ձեզնից, ինչու ոչ։ Դուք նաեւ դասավանդում եք եւ թատերարվեստ եւ կերպարվեստ, ձեր առաջին երկրորդ մասնագիտությունները, այսինքն ամբողջությամբ ծառայում են այս բանին ձեզ, ինքնարեալիզացվում եք, խոսենք նաեւ դասավանդումից, ինչ ծրագիրային ներառում եւ որ տարիքային խմբի համար է նախատեսված։ Մանկական զարգացման կենտրոնում եմ դասավանդում կերպարվեստ ու թատերարվեստ երեխաներին, 7-ից 12 տարեկան են երեխաները, հետաքրքիր ասում դասերը, ես փորձառություն ունեցել էի դասավանդելու ուսանող տարիներին էլի փոքրիկ ստուդիաներում եւ կերպարվեց եւ թատերարվեց եւ որոշեցի վերադառնալ եւ այս տարի անակնկալ ձեւով կրկին վերադարձա ուս այդ մանկական զարգացման կենտրոն։ Դեր տարիքային խմբին էիք դասավանդում ուսանող տարիներին։ Այո, էլի փոքր երեխաներին։ Ինչպես է երեխաների հետ աշխատանքը, բարդ չէ։ Եվ բարդ է, բայց քանի որ ես նորություններ եմ բերում, այսինքն թատերարվեստի հետաքրիր վարժանքներ եմ անում նրանց հետ, եւ այնտեղ դասախոսները ասացին՝ միայն ձեզ են ուշադիր լսում, եւ երեխաները հետաքրքրվում են այդ ամեն ինչով։ Հրաշալի է, որ նաև ձեր գիտերիքն եք փոխանցում երեխաներին, մեզանից փոքր սերնդին, այսպես ասած, խոսենք նաև ձեր առաջիկա ծրագրերից, թե թատերարվեստի եւ թե կերպարվեստի ու մանրանկարչության մասով։ Ես որոշել եի թիթեռնիկ փոխկապների ցուցահանդես վաճառք անել, տեսնեմ առաջիկայում ինչ կստացվի։ Կային մի քանի պիեսներ ձեռքիս տակ, որ ընթերցում եմ եւ ուզում եմ ներկայացնել բազմամարտ դերասաններով, թե մոնոդե արել եմ ահագին եւ բազմամարտ դերասաններով նոր պիես եմ ուզում բեմադրել, դրել այդպես դեռ հստակ ծրագրեր չկան, բայց քննարկումներ կան տարբեր թատրոնների հետ, թատերախմբերի հետ կամ հրավիրյալ դերասանների հետ, այդպես։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ հարություն հետաքրքիր զրույցի համար եւ վստահ եմ, որ հաջողելու եք ձեր մնացյալ ծրագրերում, որոնք նախատեսում եք, որոնց մասին արդեն իսկ նշեցիք, եւ մենք էլ սիրով մեր ջերմ տաղավարում կսպասենք ձեզ նոր նորություններով։ Եվ արդեն ինչպես որ դուք ի սկզբանե ասացիք, կխնդրեմ, որ հիմա մեզ համար կարդաք այն հատվածը, որով որ ձեր միջոցառումները փակվել են, ինչպես որ նշեցիք։ Քեզ համար Հայաստան, քո գարունները կծաղկեն նորեն, քո լավ օրերը կծնվեն նորեն, ձմրանից հետո, դժողքից հետո կվերենձյուղվի կենաց ծառը քո, քեզ համար Հայաստան, գալի կորերդ նորից կերքեն, զավակները տամուշ տուն կշինեն, սարսափից հետո ու վախից հետո Աստված կբուժի լրկված հողը քո, քեզ համար Հայաստան, ամբողջ աշխարհը ոտքի է ելել, ամբողջ աշխարհը քեզ հետ է հիմա, եւ քեզ համար է մոռացված իմաց գարար աշխարհը իր սիրտը բացել ու քեզ է մեկնել ձեռքերը, ահա, եթե քո բախտն ես անգամ անիծում, քո աչքերի մեջ Հայաստան երկիր հույսի մի շող է, շող եմ ես ուզում տեսնել, ուզում եմ տեսնել ցանկություն ձգտում, ճակատագիրը ձեռքդ առնելու, ճակատագիրը ամուր պահելու, քեզ համար Հայաստան։ Շնորհակալ եմ շատ, այն տեսակ հետաքրքիր լավ էմոցիաներ ստացա, ես պատկերացնում եմ, թե միջոցառման է մարդիկ, ինչ այդ գրական երեկոյին, ինչ էմոցիաներով են վերադարձել տուն եւ հիշողություններով վստահեմ։ Իսկ ունենք Շարլից ինչ-որ մոնոլոգային հատված, որը լի կարող ենք մեր հեռուստադիտողին ներկայացնել։ Այո, կարդամ։ Խնդրեմ, իհարկե։ Իմ ճանապարհը հեշտ ու հանգիստ չի եղել, շատ դառնություններ եմ ճաշակել այդ ճանապարհին, երեսիս փակված դռներ, հեգնանքով ու արհամարանքով լի ժպիտներ, կատակի տակ քողարկված չարախոսություններ, մի համարեք, ոչինչ չունենք ձեզ համար, թողեք ձեր հասցեն կգրենք, ամեն պատահական մարդու վրա ժամանակ չունենք կորցնելու, այս եւ նման այլ արտահայտություններ ես ճաշակել եմ այդ բոլորը, շատերի նման կուլ եմ տվել թուքս, զսպել եմ արցունքներս ու կուչ եկել, շատերի նման մտածել եմ, որ գուցե ավելի լավ լիներ ոչինչ չասել, շատերի նման զայրույթից պոխտկացել եմ, երբեմն կոպտել եմ, կոպտել են ինձ, կասկածն ու հուսահատությունը, չհասկացված լինելու ու բախտ չունենալու զգացողությունը հաճախ են գետնել ինձ, բայց ցավս թաքցրել եմ, քաշվել եմ պատյանիս մեջ եւ ուշ հավաքել դիմանալու, պաշտպանվելու համար, քաղցը, ցուրտը, հոգնածությունը, սսված արցունքը իմ ճանապարհի անբաժան ընկերներն են եղել, կանայք, որոնց միշտ ամեն ինչից վեր եմ դասել, սիրել են ինձ, խափել, պաշտել, լքել, բայց հեռանալուց առաջ երջանկության պատյանքներ են տվել ինձ։ Շնորհակալ եմ եւս մեկ անգամ։ Իդեպ դուք նշեցիք պիեսի մասին, որ ուզում եք բեմականացնել, կուզեի իմանալ հենց Ազնավուրի մասին, ինչ որ պիես եք ուզում հանձնել բեմին, այսպես ասած, թե արդեն այլ ուղղվածության։ Ճիշտ ասած, ինձ նախորդ եթերի հաղորդավարներն էլ այդ հարցը տվեցին, թե արդյոք չեք ուզի Շարլ Ազնավուրի բազմամարդ հենց կերպարներով պիեսը բեմադրել, որովհետեւ հետաքրքիր կլինի, կարծում եմ։ Դե կարծում եմ դա մեծ աշխատանք է, պետք է հավաքեմ եւ դերասաններ եւ
հետեցնեմ մյուս կերպարները իր գոլեգաներին, երկիչ երկչույներին, որոնց հետ կան դիալոգներ, այդպես դարձնեմ բազմամարդ պիես և դարնա մեծ ներկայացում կարծում եմ, կարելի է այդպես աշխատել, դար չեմ որոշել հստակ։ Դե հուսանք կստացվի, եթե այդ նպատակասուլացությունը կա, իսկ ես նկատում եմ, որ կա, ուրեմն դա էլ կստացվի։ Դեպ նաև ես վերջերս նայեցի, որ Ազնավուրի մասին պատմող ֆիլմ է նկարահանվում, որի կադրերն արդեն իսկ հրապարակվել են համացանցում, որոշները ուսումնասիրեցի, Էդիթ Պիաֆին նաև անդրադարձ կար, այնպես որ դա կարող է ձեզ հետաքրքիր հուշում լինել, գաղափարի մոտիվացնել, ինչու՞ չէ նաև Ազնավուրի մասին պիես բեմականացնել, որովհետև կարծում եմ, որ դուք էլ այդ մտքին եք վստահ, որ հայացքի շանսոնիեն արժանի է նման, և իր հայտնի խոսքերը, չէ, որ ասում են, եթեր ինչ չտրամադրեցին, դուք ավելի լավ կիմանաք այդ խոսքերը։ Եվ ասում են, գուցե տարիներ հետո ինձ եթեր չտրամադրեն հեռուստաընկերությունները, ասեն ձերը կառնումով է այդ միջակցությունը արդեն մահացած է քանի տարի է և եթեր տրամադրեն, բայց մենք Հայաստանում նշում ենք փաստորեն շանսոնիայի 100-ամյակը և հեռուստաընկերությունները շատ լավ անդրադարձան, և այսպես Ազնավուրն ասում էր, այսպես ինձ երկրորդ անգամ գերեզման կիչեցնեն։ Այո, եթե անդրադարձ չլինի, չէ՞։ Անդրադարձ չլինի, բայց կարծում եմ անդրադարձ եղավ և կլինի դեր ամբողջ տարի։ Այո, մեծ պատիվ է մեզ համար շանսոնիայի մասին խոսելն առհասարակ։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ հարություն այն մեծ աշխատանքի համար նախ և առաջ, որը կատարել եք և շարունակում եք կատարել։ Ձեր գործերին եւս մեկ անգամ հաջողություն եմ մաղթում, ուրախ եմ, որ մեր հյուրն եք։ Ես էլ եմ շնորհակալ։ Սիրելի հեռուստադիտող, մենք զրուցում էինք ռեժիսոր և դերասան Հարություն Գալֆայանի հետ, այժմ երաժշտական դադար կլինի ձեր եթերում, որից հետո ձեզ կմիանա արցախցի իմ գործընկեր Աշոտ Սարգսյանը իր արցախյան զրույցներով։